Շնորհակալություն, պարոն Ավենյան, արտակարգ դրության պայմաններում սրվեց ամուսարի հիմնախնդրի շուրջ իրավիճակը, և ես վստահ եմ, դուք քայլ առ քայլ, կադր առ կադր տեսել եք, թե ինչ է կատարվել այնտեղ, և չեմ մանրամասնություններ ձեզ չեմ հայտնի, և այս ամբողջ իրավիճակի շուրջ ինձ մոտ մի քանի հարցեր են առաջացել, որոնք ես ուզում եմ ձեզ տալ և դրանց կարիք կա պատասխանելու։ Առաջին հարցը այն է, որ ով է պատասխանատու 2018 թվականին ամուսարի պաշտպաններին իշխանության կողմից տրված խոստումների համար, երկրորդը, ով է պատասխանատու պետական բյուջեից մոտավորապես $400,000 ելարդի անարդյունավետ փորձաքննությանը տրամադրելու, որը մեզ չտվեց այն հարցերի պատասխանները, որը մենք կարող էինք օգտագործել նպատակային։ Երրորդը, ով է պատասխանատու վերջին օրերին ամուսարում տեղի ունեցած իրադարձությունների, բախումների, տուժած անձանց և ոստիկանական գործողությունների համար։ Հաջորդը, ով է պատասխանատու ամուսարում Լիդյանի կողմից վարձված պանորդական ծառայողների կողմից իրավապահ համակարգի աշխատողների, ոստիկանների աշխատանքը խոչընդոտելու և ոստիկանների նկատմամբ բռնություն գործադրելու համար։ Եվ վերջին հարցը, ով է պատասխանատու այս իրավիճակում կառավարության անբարեկարգ լռության համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Սամսոնյան, ես անկեղծ ասած վստահ չեմ, որ քայլ առ քայլ և կադր առ կադր կարողացել եմ հետևել բոլոր զարգացումներին, որովհետև ցավոք սրտի հենց այդ օրերին այլ աշխատանքով եմ զբաղված եղել, որի մասին հիմա բարձրաձայնում եմ, ինչ վերաբերում է ձեր բարձրաձայնած գնահատականներին, դուք դրանց իրավունքը ունեք, ես կարող եմ ընդհանուր առմամբ միայն մի բան հավելել, որ այսօրվա մեր կառավարության որոշման ընդունմամբ հանվել է հավաքների անցկացման սահմանափակումները և այն անձինք, ովքեր որ որոշակի բողոք ունեն որևէ պրոցեսի հետ կապված, կանոնների պահպանմամբ իրենց կարծիքը կարող են արտահայտել։ Անի Սամսոնյան։ Պարոն Ավինյան, առավել ևս, եթե դուք ժամանակ չունեիք հետևելու, ես կարծում եմ լավ կլիներ, որ կառավարությունը այնտեղ ունենար գոնե մեկ ներկայացուցիչ, որը կհետևեր իրադարձություններին և որը կպատասխաներ մարդկանց հարցերին։ Եվ այս իրավիճակում մարդկանց թողնել մենակ և անհաղորդ առհասարակ այս բոլոր ստեղծված իրավիճակին և խնդիրներին, ես կարծում եմ կառավարության կողմից ճիշտ չէ։ Եվ գիտեք նաև, որ ամուսարի պաշտպանները բարձրացրել են մի շարք հարցեր, մասնավորապես կառավարությանը, որ պիտի չեղարկվի շմագը և պիտի այդ պահնորդական ծառայություն իրականացնող անձինք հեռացվեն տարածքից։ Պահնորդների մասով ես ուղարկել եմ կառավարությանը գրավոր դիմում, որպեսզի վերանայվի այդ կազմակերպության լիցենզիան, որտեղ օրենքի խախտումներ է թույլ տվել, և վերջապես այս պահանջներին, օրինակ շմագի չեղարկման և մնացած այլ պահանջներին, դուք ինչ արձագանք ունեք, ինչ կարող եք ասել այսօր այն մարդկանց, ովքեր ձեր խոստումների մասին ձեզ հիշեցնում են և բարձրաձայնում են, բայց դուք այդպես էլ նրանց չեք արձագանքում։ Շնորհակալություն, Տիկին Սամսոնյան, ես խոստումների մասով կարող եմ ասել այն, որ եթե մենք որևէ խոստում ենք տվել, որ չենք իրականացրել, ես պետք է խնդրեմ շատ ավելի հասցեական դասել և շատ ավելի կոնկրետ, որովհետև ես նման որևէ խոստում չեմ հիշում, որը մենք խոստացել ենք և չեն կարել, նույն ամուսարի հետ կապված, և ամուսարի հետ կապված խնդիրը բազմաթիվ շերտեր ուներ, և կարծում եմ մեր նախկին արված հայտարարությունները ուժի մեջ են, և ընդհանուր առմամբ այն պահանջների հետ կապված, որոնք որ ներկայացնում են բնապահպան մեր հարգելի գործընկերները, և այն բողոքների հետ կապված, որ Լիդյան ընկերություններ բարձրաձայնում կառավարության նկատմամբ, և կարծում եմ ընդհանուր առմամբ բոլոր հարցերը, որոնք որ
հետագայում կքննարկվեն, թե շմագի հետ կապված, թե պահնորդական ծառայության լիցենզիայի զարգման հետ կապված, դրանք համապատասխանաբար օրենքի և համապատասխան կառավարության որոշումների ընթացակարգերով պետք է իրականացվեն. Եթե շմագը չի համապատասխանել նախկինում բոլոր այն պայմաններին, որոնցով որ պետք է անցնել, շմագը պետք է չեղարկվի։ Եթե համապատասխանել է, խնդիր չկա։ Եթե լիցենզիայի զրկելու համար հիմքեր կան, համապատասխան գերատեսչությունը պետք է դա անի։ Եթե ներկայացվեն այդ հիմքերը, խնդրեմ միանշանակ դա կարվի, եթե կան այդպիսի հիմքեր։